Հայաստանի Հանրապետության արքային օրենսգրքում նախատեսվում է ներդնել հորիզոնական մոնիտորինգի համակարգ, որը իրենից ներկայացնում է արքային մարմնի եւ հարթուճարողի միջև գործընկերային հարաբերությունների ձևավորման նոր միջազգային պրակտիկայում լայնորեն կիրառված ձևաչափ եւ որը նպատակ ունի բարելավել արքային միջավայրը։ Համակարգի ներդրումը հանդից ենթադրում է, որ եթե հարթուճարողը իր կողմից վարվող հաշվապահական եւ արքային հաշվառման տվյալները իրական ժամանակում հասանելի է դարձում հարկային մարմնին, ապա հարկվճարողը չի հայտնվում ռիսկային բարձր խմբում և միաժամանակ հարկային մարմինը պարտավորվում է տնտեսվարող սուբյեկտի պահանջով տրամադրել լրացուցիչ ծառայություններ, այդ թվում պարզաբանումներ տնտեսվարող սուբյեկտի գործունեության ընթացքում ծագող հարցերի վերաբերյալ։ Համակարգի հիմնական առավելություններից է նաև այն, որ հարկային մարմինը առանց տնտեսվարող սուբյեկտին այցելության մշտապես հետևում է նրա գործունեությունը և օրենսդրության պահանջների խախտումներ հայտնաբերելու դեպքում անմիջապես տեղեկացնում է այդ մասին, կանխարգելելով այդ խախտումների հետագա կատարումը։ Եվ քանի որ դեռ հարկային մարմինը տնտեսվարող սուբյեկտին չի տեղեկացրել համապատասխան խախտումների մասին, տնտեսվարող սուբյեկտը երաշխավորված է, որ հարկային օրենսդրությամբ սահմանված պատասխանատվության միջոցները կիրառելի չեն։ Նախագծով առաջարկվում է սահմանել, որ հարկային մարմինը հորիզոնական մոնիտորինգը անցկացնելու է անվճար։ Միաժամանակ նախագծով առաջարկվում է սահմանել այն ոլորտները, որտեղ գործունեություն իրականացվող տնտեսվարող սուբյեկտների մասով կարող է իրականացվել հորիզոնական մոնիտորինգ։ Խնդրում եմ հաստատել։ Եվ ոլորտները կվարկեմ, պարոն վարչապետ, մետաղական հանքագարի արդյունահանում, ալկոհոլային խմիչքների արտադրություն, ծխախոտային արտադրատեսակների արտադրություն, էլեկտրոէներգիայի արտադրություն, հաղորդում բախշում, գազամատակարարման համակարգ, ջրի բախշում, մշակում, հեռահաղորդակցության ծառայություններ, ծրագրային ապահովման մշակում, խորհրդատվություններ և հարակից գործունեություններ համակարգչային տեխնոլոգիաների բնակավարում։ Շատ լավ, հարցեր, առարկություն, չափազանց կարևոր գործընթացը։ Մենք այս 8 ոլորտներին ենք տրամադրում, ու մենք գիտենք ոնց այն աշխատելու դա, պատրաստ ենք արդեն, վաղը դիմողին։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք բիզնեսի հետ կնքում ենք պայմանագիր, բիզնեսին ձրի ենք տալի այս ծառայությունը, ասում ենք մենք քո հետ մշտադիտարկում ենք անում, հենց տեսնում ենք պրոբլեմ ունես, քեզ զգուշացնում ենք, եթե չենք զգուշացրել, ապա դու պատասխանություն չունես, վաղը որ գանք հայտնաբերենք, կանխարգելում ենք, իրեն հուշում ենք, որ դու կարող ես խալուղում գնաս։ Չափազանց կարևոր գործընթացը, պետք է սրան հատուկ ուշադրություն դարձնել, հենց այս 8 ոլորտների հետ աշխատում ենք, ոլորտների քանակը պետք է մեծացնել։ Շատ լավ, շնորհակալություն։ Հաջորդ հարցը, պարոն վարչապետ, 34-րդ ակցիզային հարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից լիազորված պետական կառավարման մարմնի սահմանված նմուշի դրոշմանիշները կիրառության մեջ են դրվում և կիրառությունից հանվում են կառավարության որոշմամբ։ Այդ կապակցությամբ նախագծով առաջարկվում է Հայաստանի Հանրապետությունում արտադրվող և Հայաստանի Հանրապետություն ներմուծվող ծխախոտի արտադրանքի և ալկոհոլային խմիչքների դրոշմավորման համար կիրառության մեջ դնել QR կոդով էլեկտրոնային դրոշմանիշներ ակցիզային։ Ի տարբերություն մինչև այժմ կիրառության մեջ դրված ակցիզային դրոշմանիշների, այս դրոշմանիշների կիրառությունը հնարավորություն է ընձեռում դրանց մասով գրանցումներ կատարել հարկային մարմնի էլեկտրոնային կառավարման համակարգում, ինչն էլ հնարավորություն է ընձեռում առավել արդյունավետ հսկողություն սահմանել ակցիզային հարկով հարկման ենթակա ապրանքների իրացման նկատմամբ։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, հարցեր, առարկություն չկա։ Պարոն Ջանջուղազյան, պարոն Հարությունյան, ՀԴՄ-ների տեղադրման, վարկավորման գործընթացը ուր ենք հասել։ Մենք աշխատում ենք համատեղ, պարոն վարչապետ, ու երևի մաքսիմում 1-2 օրվա մեջ կներկայացնենք ձեզ առաջարկը։ Շատ լավ, բան ունեք ավելացնելու։ Չափազանց կարևոր գործընթացը։ Մենք նպատակ ենք դրել ՀԴՄ-ներով ծածկել ամբողջ Մանրածախ դաշտը, որը մեզ հնարավորություն կտա
ստվերից բերել, հարկերը վճարել ներքին շուկայում աշխատող ոլորտներում, որը մեզ որոշ ժամանակ անց հնարավորություն կտա սահմանը անցնելու ռեժիմը մեր երկիր մտնելու թեթևացնել, բայց որոշ ժամանակ անց, որտեղ մենք հաստատ վստահ ենք, որ մենք վերջը այդ ապրանքի տեսնում ենք։ Դա կբերի տնտեսական ակտիվության աճի, մասնակիցների աճի։ Այդ իսկ պատճառով խնդրում եմ մաքսիմալ ուշադիր այդ ոլորտին։ Խոսքը գնում է 6.5 միլիոն դոլարի մասին, որի պարագայում չափելիությունը, հաշվետվությունը մեր ներքին վաճառքների պրինցիպալ փոխվում է։ Շատ լավ։ Շնորհակալություն։